Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Թավադրաններու վերաշխուժացում, Գարինի մեջ արատեղացած կարգուտն ու անցրևը մեծ վնասներ պատճառել են։ Ախալքալակի մեջ երրորդ անգամ կնշեն քաղաքի օրը, սկսել է S-400-ներու երկրորդ խմբականագի մատակարարումը Թուրքիային։ Իրանից նամական հանրապետությունը սեպտեմբերի 6-ին սկսի իր բարդավորություններու թաթարացման երրորդ փուլը։ Իսրայելի արտգործնախարարությունը Թուրքիոյի միջոցառումներ կմշակե։ Ադանայի մեջ արգրավեր է նախաբատմական շրջանի արձանիկ։ Արեմտյան Հայաստանի անունով Facebook-ի մեջ նամագիդ առաջում հարկելի հայրենագիցներ։ Վերջին ամիսներուն Արեմտյան Հայաստանի անունով հրապարակվեր են հոդվածներ, որոնք կբնթեն, որ կսահմանեն Արեմտյան Հայաստանի քաղաքական քիծը։ Արեմտյան Հայաստանի կառավարությունը խորհրդարանը խստորեն գտադաբարդեն այդ հոդվածները, որոնք կգեղձեն Արեմտյան Հայաստանի և Արեմտյան Հայաստանի հայերու իրավունքներու պաշտպանության քաղաքականությունը։ Որպես օրինակ, թեզի կներկայացնենք այս նամակը, որ ենթադրաբար հասցեակրված է ՅՈՒՆԵՍԿՕ-ին մեր պետության անունով, փածնամակ ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր տնօրեն Օտրի Ազուլյանին։ Ադրբեջանի Հանրապետությունը պետություն է, որ ու կառավարությունը ոչնչացվեր է և կշարունակե ոչնչացնել հնագույն և մեզագույն հուշարձաններն և եկեղեցիներն շատերը, որոնք կհամարվին հայ ժողովրդի մշակութային ժառանգությունը։ Ադոր վար օրինակն է Ադրբեջանի Հանրապետության Արցախի և Նախիջևանի տարածքներուն 89 միջնատարյան հայկական եկեղեցիներու, 5400 խաչքարերու և 22700 քերեզմանակարերու ոչնչացումը, ներառյալ Ակուլիս գյուղի 400 խաչքարերու և 2005 թվականի Ճուղայի հնագույն խաչքարերու և միջնատարյան հազարավոր փնօրինակներու ոչնչացումը։ Արեմտյան Հայաստան այս փաստաթուղթերեն ոչ մեկը չջանցած Ադրբեջանի տարածքին հայկական ժառանգության արգայությունը այն բարձ պատճառով, որ Արեմտյան Հայաստանը չի ջանչնար Ադրբեջանի սահմանները։ Մենք կոչ կնենք ամբողջ աշխարհի հայերուն դադաբարդելու Արեմտյան Հայաստանի հայերու և իրենց պետության իրավունքները գեղձող այս քաղաքականությունը։ Արեմտյան Հայաստանը չի ջանչնար Ադրբեջանի սահմանները, քանի թեր Սևրի թաշնակիրը չիրականացվիր Ադրբեջանի կողմէ։ Այսօր հայտնաբերված այս մարդիկ գործակալեր են, որոնք աշխատին հոգու թրքական քաղաքականության, Արեմտյան Հայաստանի ազգային խորհուրդ։ Անցյալ գիշեր Արեմտյան Հայաստանի Գարին նահանգի օլթի շրջանի նեղացած արադանցրևին և կարգուտին պատճառով շրջանը մեծ վնասներ ունեցել է։ Արատեղումները իրենց հետ քշել են մեքենաներ, իսկ հեղեղը կամուրջ մկանտեր է։ Սիդարես Արենիչնող հեղեղը փողոցները լեցուցեր է քարերով և արմադախիլ եղած թուփերով։ Հեղեղեն հատկապես դուժեր է Ալաթար լաքյուղը, ուր աղետի հաստուցած վնասին մեծությունը բարձևեր է Արավոտյան։ Այն թաղամասին, ուր անչադվեր է հոսանքը, չոր հեղեղի պատճառած վնասը նույնպես հայտնի դարձել է Արավոտյան։ Օգոստոսի 31-ին ախալքալակցիները պիտի նշեն քաղաքի օրը, դոնը փակացած պիտի լա երկու մասեր է՝ դոնական միջոցառում և խնջույք։ Այս տարի ախալքալակի օրը դեղը պիտի ունենա երրորդ անգամ, նոր քաղաքը պիտի դառնա 955 տարեկան։ Մրցույթին դորակատարության կատարման նախնական ամսաթիվը նշված է օգոստոսի 24-ը, սակայն ամսաթիվը հետաձգվել է համաձայն մրցույթին քննարկված կետեն։ Թուրքիա պաշտպանության նախարարության հրապարակած տեղեկատվության համաձայն Թուրքիա կողմէ քննված ռուսական S-400 զենիտահրթիրային հոբ համակարգերու երկրորդ խմբականագի մատակարարումը Թուրքիային արդեն սկսել է։ Ինչպես հաղորդել է Արմենպրեսը, այսօր մասին կհայտնի թուրքական Անադոլու լրատվական գործակալությունը։ Ըստ պաշտոնական տեղեկատվության S-400-ներ տեղափոխող առաջին օդանավը վայրեջ կդարեր է Անկարայի Միրթետ օդանավային Խարիսխ։ Իրանը սեպտեմբերի 6-ին կսկսի իր բարդավորությունները թաթարացման երրորդ փուլը, 2015-ի միջուկային համաձայնագիրի շրջանակները ներս։ Այսօր մասին խոսել է Իրանի արտաքին գործոս նախարար Մոհամմեդ Ջաֆաթ Զարիֆը, կդեղեկացնե 15-ը։ Երրորդ փուլը կսկսի սեպտեմբերի 6-ին, ասել է Զարիֆը, Սյուդեջ Զեյթունգ Թերթին տված իր հարցազրույցին։ Առաջին փուլը սկսեր էր մայիսի 8-ին, երկրորդը հուլիսի 7-ին։ Տեհրանը հրաժարել է իր միջուկային բարդավորությունները նշված համաձայնագիրի 26-36 հոդվածներուն համաձայն։ Զարիֆը ավելացրել է, որ Իրանը կվերանայի իր որոշումը, եթե Եվրոպայի հետ հասնի համաձայնության և եվրոպական կողմը կսկսի իրականացնել զայն։ Իսրայելի մեջ հատուկ միջոցառումներով փաթեթ կնախապատրաստվի Արևելյան Երուսաղեմի ներս Թուրքիո կորձնեությունը թաթարեցնելու նպատակով։ Այսօր մասին հայտարարել է Իսրայելի արտգործնախարար Իսրայել Կացը։ Թվիտերին եփրայերեն և արաբերեն լեզուներով կատարած իր քրարման մեջ Կացը նշել է. «Ես հրահանգեր եմ արտգործնախարարության մշակելու շարքման միջոցառումներով փաթեթ Արևելյան Երուսաղեմի ներս Թուրքիո սատրիչ խառնակչական կորձնեությունը թաթարեցնելու համար»։ Գացը չեմ անրամասնած ակնկալվող միջոցառումներում բնույթը, սակայն ընդգծել է, որ սույն նյութին վերաբերյալ ավելի ուշ հավելյալ աջակցություններ կհրապարակվին։ Ադանայի մեջ իրականացված ոստիկանական գործողության ընթացքին ձերբակալվել է երկու մարդ նախապատմական շրջանի արձանիկ մը վաճառելու բաղուն։
Պատմական արժեք ներկայացնող արձանիկը գխորհրդանշ է խաղողի ողկույզներով զարդարված գնոց թեմք և ունի 141 սանտիմ բարձրություն։ Արգրաված իրեղեն ավացույցը հանձնվել է Ադանայի թանգարանի դնորենության։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ձեզ կներկայացնենք Գարին Շադախի ռազմավար։ Սահոլովագյան պողջական դարդերագը ներկայացված արեմը ջեն Հայաստանի բետական հերուստադեսության բասունական գայք է չեն, մնացեք խաղաղությամբ։